շատ հաճելի է ողջունել Կարեն Արայանին։ Լուկեղանկարիչ Կարեն Արայան։ Կարեն Արայանի։ Կարեն Արայանի։ Չնի ու Կարեն Արայանի։ Կարեն Արայանի։ Կարեն Արայանի։ Կարեն Արայանի։ Կարեն Արայանի։ Կարեն Արայանը։ Կարեն Արայանի։ Կարեն Արայանի։ Կարեն Արայանը։ Կարեն Արայանի։ Կարեն Արայանը։ Կարեն Արայանի։ Կարեն Արայանը։ Կարեն Արայանի։ Կարեն Արայանի։ Կարեն Արայանի։ Կարեն Արայանի։ Կարեն Արայանը։ Կարեն Արայանի պաշտպան կարգավորող։ Այդին նկարիչ Կարեն Արայանը։ Կարեն Արայանի։ Կարեն Արայանի հետ։ Կարեն Արայանի կտեսը Կարեն Արայանը։ Կարեն Արայանը հարցազրույցել վերջին դարձավ միջավայրից հետո։ Նա հայտնի դարձավ, սակայն անձամբ այդ ամենը չէր ցանկանում։